Բա այրեր Սամվել Կարապետյանին կալանքի տարան եկեղեցուն պաշտպանելու համար։ Արդար է ըստ ձեզ նման մարդկանց կալանավորելը։ Ոչ, բոլոր ազգասեր մարդկանց իրենք կալանավորում են, թե պատճառն ինչ է, չեմ կարող ասեմ։ Ընդհանրապես բոլորին կալանավորում են, ես սխալ գիտեմ։ Եթե ասում են ազատ բան է, ժողովրդավար պետություն է։ Ժողովրդավար պետությունում յուրաքանչյուր մարդ իրավունք ունի իր ցանկությունը ազատ ձևով հայտնի։ Եթե մարդ իր ցանկությունը կատար ասելով, իր մտքի ցանկությունը հայտնելով, մարդու կալանավորում են, դա ոնց կարելի է ճիշտ համարել։ Չէ։ Ինչու՞։ Ամեն մարդու են կալանավորում։ Եթե մարդը անմեղ է, ինչի համար են կալանավորում։ Ճիշտ մարդու չեն կալանավորում։ Եթե մարդը իհարկե ճիշտ է, պիտի կալանավորի մարդը։ Չէ, արդար չի դա։ Ինչու՞։ Եկեղեցին, որովհետև մեր ապու պապերից, պապերից, ներքին, մեր թվարկությունից առաջ եկած է մեր քրիստոնեությունը։ Դա վեր։ Ուրեմն պաշտպանել Սամվել Կարապետյանը ճիշտ է եղել։ Բայց իր կալանավորը սխալ է եղել։ Այսինքն ճիշտ եք համարում բարերարին բանտարկելը, եթե նա պաշտպանել է եկեղեցուն։ Ոչ, սխալ։ Ինչու՞։ Որովհետև բարերարին պաշտպանել է, դուք իրան կալանավորում եք, ինչի համար եք կալանավորում։ Ոչ, նորմալ չի։ Եկեղեցի չի նորմալ ձեր կարծիքով։ Դե մարդն էլ իր գործն անում։ Չեմ կարծում էլի, որ նորմալ է։